12 թվականից արդեն սկսեցի գրել ավիացիայի մասին ու ինձ ձգեց ավիացիան։ Նենց հայտնի արտահայտություն կա, ասում ավիացիան հիվանդության պես է, որ մտնում ես մեջ, էլ դուրս գալ չկա, էլի։ Ճիշտ է, դա ավիատորների մասին է երևի ասված, բայց չեմ մանում։ Լրագրող լինելով էլ ես մտա ավիացիայի մեջ ու էլ դուրս չեկա, էլի։ Սկսեցի գրել Կապանի օդանավականից, որը վերանորոգելու ծրագրեր կար։ Այդպես սկսեցի գրել օդանավականների մասին, հիմնականում տեղական օդային գծերի, ներքին օդային գծերի, որովհետև ես Վարդնոցի ու Շիրակի մասին բոլորը խոսում են, բոլորը գիտեն, բոլորիս աչքի առաջ է մանավանդ Վարդնոցը, և ասենք վերանորոգումը և կլոր շենքի պատմությունը շատ է խոսվել։ Բայց օրինակ Կապանի, Մեղրի, Գորիսի, Սիսիանի օդանավականների մասին քանի անգամ ագրվել մամուլում, շատ քիչ, կամ Ջերմուկի մասին քանի անգամ ագրվել, էլի շատ քիչ։ Ջերմուկի օդանավականը, եթե չեմ սխալվում, սկսել է շահագործվել 1956 թվից, 56-ին։ Բայց 56 թվին, որ սարքվեց, գրունտային էր, այդ։ Գրունտային էր, մերակ իջել են ինքնաբանը, ան երկու մագնիշի հետ։ Շատ ամինը կա։ Երևանից այսօր կամո գնացող այրոպորտը բացա թե չէ, Երեկիրովականը բացա թե չէ, ասենք Ստեփանավանը բացա թե չէ, Սիսիանը բացա թե լույս էր վառում, որ լույս չէր վառում, ուրեմն այդ փագա։ Ստեղից ներս են մտել, սպասել են, հերթի են կանգնել, կամավոր տոմսը ունեցել գնացել ռեգիստրացիայի, արդեն թրիշկից առաջ ովել չի ունեցել տոմսը առել, որից հետո գնացել են, անցել են այդ անվտանգության գոտին, որից հետո դուս են եկել, գնացել են թրիշկ։ Էկողները ո՞նց են դուրս եկել։ Էկողները արդեն գնացել են դրսում։ Ես արդեն Գորիսն եմ, Դավիթ բեկ։ Այսինքն թռել է Երևան, Արտաշատ, Ուրցածոր, հա՞, սենց այդ։ Ուրցածոր, Սադարակ։ Սադարակ։ Նոր սերնդին ինձ թվում է պետք է պատմել, որ մենք ունեցել ենք նման ավիացիա, նման հզոր պատմություն, նման ավանդույթներ, ու այսօր գիտեք վատը որն է, որ ավիատորների մեծ սերունդ ինքը հասել արդեն 60-ից վերև, 70-80-ականների շեմին, եթե այդ մարդիկ էլ գնան, իրանց հետևից այդ պատմությունը կամաց-կամաց իրանց հետ իրենք տանում են, այսինքն եթե այդ թղթին չհանձնես, դու բանում չդնես, համացանցում չդնես, այդ պատմությունը կարծես կորում է։ Ակատերը սրա մեջ է եղել, սրա միջից հանել ենք, տեղադրել ենք դրսում ինչ-որ տեղ։ Վեց թվականին, երբ որ Սոչի դեպք եղավ, մայիսի 3-ին, ինձ գլխավոր խմբագիրը Ձիկ Բաղդասյանը ասեց, մի հատ ամբողջ այդ նյութերը հավաքի, բանի, վթարի աղետի մասին, տես թե իսկապես խորանանք, հետաքննություն անենք այդ վթարի մասին, որտեվ ամենամեծ ավիաղետն էր Հայաստանի պատմության մեջ մինչև այսօր, ընդհանրապես խոշորագույններից մեկը, ԱՊՀ տարածաշրջանում, այդ պահին Էրբասի պատմության մեջ, բայց եղավ այնպես, որ ես անդադ այդ բոլոր նյութերը հավաքում էի, ահագին նյութեր կար, որ ընդհանրապես կապ չուներ բանի հետ, բուն թեմայի հետ, որտեղ ասեկոսներ էին հիմնականում։ Այդ թեման տենց է գնաց, ես չխորացա դրա մեջ, բայց տարիներ հետո վերադարձա դրան, որովհետև սկսեցի գրել Արմավիայի պատմության մասին։ Իսկ հիմնական սկսեցի հետաքրքրվել ավիացիայով 12 թվականին, երբ որ Կոնգոյում մեր գեներալներից մեկին պատկանող Իլի 76 օդանավան գավ, 5 հայ ավիատոր զոհվեց, ու նաև գետնի վրա էլ ահագին մարդ կար։ Գնացի այդ բորտ ինժիների տուն, այնտեղ շատ վատ վիճակ էր, դե
ընտանիքը, բա ընդհանրապես մարդկային պատմությունով մենք սկսեցինք ու կամաց-կամաց այդ մարդկային պատմությունը եկավ դեպի հայկական ավիացիայի մութ երես, մենք տենց էլ վերնագրեցինք հայկական ավիացիայի մութ երեսը, որովհետև պարզվեց, որ Աֆրիկան դարձել է նաև հայերի համար փող աշխատելու լավ տարբերակ։ Հետո ավիատորները սենց ասած դուրս եկան իմ վրա, որովհետև իրանք էլ ահագին խնդիրներ ունեին, ուղղակի բարձրաձայնում այնպես էր կատարվում, որ ասենք ցույց էր կամ չգիտեմ բաներ, ասուլիս էր, կառավարության դիմաց ցույց, ինչ-որ մամուլի ասուլիս, բայց դրանով ամեն ինչ գնում էր, ոչ ամբողջական էր այդ խնդրի լուսաբանում կատարվում։ Ես մի անգամ մի նյութ գրեցի, որ բացի երկնքի քաղաքականության մասին էր, գրեցի, որ հայկական ավիացիայի գլխավոր արգելակը հենց քաղաքավարության գլխավոր կոմիտեն է, վարչությունն է, այն ժամանակ վարչությունն էր, ու օրինակն էի բերել, որ չեխական ու ավստրիական ավիաուղիների այստեղ գալու համար կոնկրետ կոռուպցիոն սխեմաներ կային կապված քաղաքավարության ԿԳՎ-ի ղեկավարության հետ, մեծ հաշվով չհերքեցին այդ ավիաընկերությունների ներկայացուցիչները, բայց բնականաբար այստեղի պաշտոնյաները պիտի հերքեին։ Ամեն դեպքում այդ թեմայից հետո բոլոր ավիատորներն ասում էին, այո, դա այդպես է, այո, դա ճիշտ է։ Հայկական ավիացիան այսօր գտնվում է այն վիճակում, որ առողջ քննադատության կարիքը ոչ միայն միշտ է զգացվել, այլև այսօր հատկապես է զգացվում։ Տեղի ունեցել են, որ հայկական ավիաընկերությունները հայտնվել են Եվրամիության սև ցուցակում։ Շատ է լուսաբանվում և քննարկվում, բայց խնդիրը պիտի հետևյալ լինի. Եթե խոսում ենք ավիացիայի մասին, ինքը նեղ մասնագիտական ոլորտ է, պիտի մի քիչ ավելի նուրբ, ավելի զգուշ մոտենալ այդ ոլորտին բոլոր նյուանսներով, որովհետև եթե վատի մասին ենք խոսում, պիտի խոսենք, թե ինչու է վատ, ինչից է սկսվել, դեպի ուր ենք գնում, նույնը լավի մասին։ Իսկ այսօր մեր մեդիայում հիմնականում հասկանում եք ոնց է, X-ը վատ պաշտոնյայի, X-ը ապիկար է, X-ը թույլ է, Y-ի օրոք ավելի լավ է, այսպիսի խոսակցություններ են, բայց առաջարկներ, որևէ ճանապարհային քարտեզ առաջարկելու մոտեցումներ, նման հարցազրույցներ կամ մասնագիտական քննարկումներ այսօր ես չեմ հանդիպում կամ եթե հանդիպում եմ 1-2 հատ։ Սովորաբար մեկ-մեկ դնում եմ, հանում եմ, այդ հայկական ավիաընկերություններում ինչ փոփոխություններ կա, լավ մասնագիտական ավիացիոն բազաներ կա, ու այնտեղից ինչ-որ ինֆորմացիաներ կարողանում եմ ստանալ։ Ճիշտ է, մի մասը անվճար, մի մասը վճարովի է, բայց եթե դու ուզում ես այդ ոլորտի մասին խորությամբ գրես, պիտի պատրաստես նաև վճարես, որովհետև 21-րդ դարում շատ բան ինֆորմացիան նաև փողով է։ Ցանկացած թեմայի մեջ, երբ որ դու ուզում ես խորանալ, պիտի պատրաստ լինես, որ մյուս թեմաները, որոնց վրա դու կուզենայիր աշխատել, ինչ-որ չափով դժելու են, բայց այսօր մեր մոտ մեր լրագրողական հանրությունը այն բանն է, որ ամեն լրագրող, չասեմ ամեն լրագրող, շատ լրագրողներ մտածում են, որ իրենք ամեն ինչի մասին կարող են գրել, ամեն ինչից հասկանում են, ամեն ոլորտ իր վերլուծական միտքն ունի, եթե ես այդ ոլորտը չեմ կարող վերլուծել, ես ավելի լավ չանեմ։ Եթե ես կարող եմ խորանալ, ասենք, ավիացիայի մեջ, կարող եմ խորանալ կամ չգիտեմ սպորտի մեջ, ու իմ կարծիքով գտնում եմ, որ ինչ-որ բան գոնե հասկանում եմ, կարող եմ ընթերցողին գոնե ինչ-որ դետալների մեջ պարզաբանել, որ այ այս այսպես է, այ այնպես է, ես կփորձեմ դա անել, բայց եթե գիտեմ, որ չեմ կարող անել, ավելի լավ է չանեմ, որովհետև ամեն դեպքում ամեն լրագրող պիտի հարգի իր ստորագրությունը։